Չարաճճի կատեն ուզում է դառնալ պապիկ։ Բարի, ճերմակ մազերով, մեծ ձեռքերով, իսկական պապիկ։ Փոքրիկ թոռնիկը կամակոր է ու անհամբեր, էլ չի դիմանում, թե երբ է մեծանալու, որ իր պապիկի պես դառնա։ Մի առավոտ կատեն որոշում է սկսել իր արկածային ճամփորդությունները դեպի պապիկություն։ Նրան դուր է գալիս, որ պապիկները չեն շտապում, բարի են ու կատարում են երեխաների ցանկությունները։ Փոքրիկը որոշում է դառնալ պապիկ առանց մեծանալու։ Նա ուզում է դառնալ իր պապիկի լավագույն ընկերը ու պապիկական գործեր անել։ Անում է հասկանալ, թե ինչպես, ախր գոնե ճերմակ մազեր ունենա։ Պատկերազարդում, որը կարթնացնի երեխայի մեջ թաքնված իմաստությունը և պապիկի սրտում ապրող երեխային։ Սիգնևս շկա, կատեն ուզում էր պապիկ դառնալ։ Երազի գիրք։